ժողովրդավարական գործընթացները Հայաստանի Հանրապետությունում այն մակարդակի են հասել, որոնք ֆիքսվում են թե հանրության կողմից և թե մեր գործընկերների կողմից, միջազգային գործընկերների կողմից, որ մենք այլևս նման վտանգներ չունենք մեր հասարակության մեջ, այդ թվում նաև քաղաքական ուժերում, և եթե մենք գնում ենք նաև պարլամենտարիզմի և խորհրդարանական կառավարման ձևի զարգացմամբ, ապա սա շատ ընդունված ձև է ամբողջ աշխարհում, և կարծում եմ, որ շատ քիչ երկրներում կարող որ այլ կերպ է, և մենք այդ ճանապարհով ենք գնում, այսինքն խորհրդարանական կառավարման համակարգի զարգացման առումով սա նույնպես կարևոր քայլ էր։ Նիկոլ Փաշինյանը մշտապես արձանագրում է, որ ՀԱՊԿ-ը իր պարտականությունները պայմանագրով ստանձնած չի կատարում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Կա քննարկում ՀԱՊԿ-ից դուրս գալու։ Եվ մեկ բան էլ ավելի։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ՀԱՊԿ-ը պայմանագրերով ստանձնած իր պարտականությունները կատարի։